Պաշտոնական Երևանը երկրորդ օրն է չի հստակեցնում, պատրաստվում են դիմել ՀԱՊԿ-ին անդամակցությունը սառեցնելու կամ կասեցնելու հարցով։ Գիտեք, հավաքական անվտանգության պայմանագրի կազմում Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այս մասին նախորդին խոսել էր France 24-ի եթերում։ Առանց հստակեցնելու Երևանը պատրաստվում է լքել Մոսկվայի առաջնորդած ռազմական դաշինքը թե ոչ։ Վարչապետ Փաշինյանի հայտարարության վերաբերյալ բացատրություններ են ակնկալում Մոսկվայում։ Հայկական կողմը պետք է պարզաբանի, ինչ է իրականում թաքնված այդ հայտարարության հետևում, ընդգծում են Ռուսաստանի արտաքին գործերի նախարարությունից։ Չընդունելով ռուսական կողմի պնդումները, թե ադրբեջանական հարձակումների ընթացքում ՀԱՊԿ-ը համարժեք է արձագանքել, իշխող քաղաքացիական պայմանագրի պատգամավորը շեշտում է, Երևանը ՀԱՊԿ-ի հետ միշտ է ուղիղ խոսել։ Վահագն Ալեքսանյանի խոսքով հենց ՀԱՊԿ-ն է խուսափում այդ խոսակցություններից։ Մենք ասում ենք, որ դուք մեր դաշնակիցն եք, մենք էս հավաքական անվտանգության պայմանագրի անդամ ենք, եկեք մեզ օգնության։ Մեզ ասում են, դե գիտեք ինչ, ձեր սահմանը ոնց որ այդքան էլ հստակ չի, եւ այլ նա այդտեղ է պետք հասկանալ, թե ինչ կա այդ հայտարարության տակ, իսկ մեր հայտարարության տակ ինչ որ բաներ փնտրել, ես կարծում եմ պետք չի, մեր հայտարարության տակ կա այն, ինչը որ մակերեսին։ Մոսկվայից պնդում են, թե 2021-22 թվականներին Հայաստանի իշխանությունը շինծու պատրվակներով մերժել է ՀԱՊԿ դիտորդական առաքելության տեղակայումը։ Ռուսական կողմն ասում է, դա ներառում էր նաև ռազմատեխնիկական օգնություն, չհստակեցնելով սակայն, թե ինչի մասին է խոսքը։ Հայաստանի կառավարությունը ՀԱՊԿ դիտորդների տեղակայումը հայկական տարածքում մերժում էր, հիմնավորելով, որ մինչ այդ ռազմական դաշինքից պետք է քաղաքական գնահատական տրվի Բաքվի գործողություններին։ Հստակ նշվի, թե որն է ՀԱՊԿ-ի համար Հայաստանի ահմանը, ինչն այդպես էլ չարվեց։ Հայաստանի ոչ մի հարցապնդում անհիմն չէ, այն բոլոր հարցապնդումները, որ Հայաստան անում է ՀԱՊԿ-ին, դրանք բոլորը առավել քան հիմնավորի։ Ադրբեջանական հարցակումների ընթացքում պայմանագրային պարտավորությունները կատարելու հարցով Երևանը դիմել էր ոչ միայն ՀԱՊԿ-ին, այլ նաև Ռուսաստանին։ Երկու դեպքում էլ դիմումներն անպատասխան մնացին։ Փոխարենը Մոսկվան մինչ օրս նույն առաջարկն է անում՝ Հայաստան ՀԱՊԿ դիտորդական առաքելություն ուղարկել։ Քաղաքական մեկնաբան Արմեն Բաղդասարյանի կարծիքով ակնհայտ է, որ Մոսկվան երբևէ չի ընդունի մեղավորությունը, բայց Երևանից հստակություն կպահանջի։ Որպեսզի հասկանան, հիմա ինչ եք ասում։ Ասենք Բաքվին հարձակվի ձեզ վրա, թե դեռ մի քանի ամիս էլ սպասենք։ Նրանց ասածը դա էր, սպառնալիք եւ հետո էլի հստակեցրեք, ասեք, եթե վերջնական է, ասեք, տեսնենք ինչ ենք անում, կամ այդտեղ Նիկոլին հերացնում ենք, կամ որևէ մեկը չի երաշխավորել ձեր տարածքային ամբողջականությունը, այսինքն ուղղակի ագրեսիայի սպառնալիք։ Նրանք էլ հստակ ուզում են հստակություն, որպեսզի իրենց ճնշումների վեկտորը հասկանան, որ ուղղությամբ են ճնշում, ինչ մասշտաբով են ճնշում եւ ինչ են ունենալու արդյունքում։ Քաղաքական մեկնաբանի կարծիքով ֆրանսիական հերոստանգերության եթերում Նիկոլ Փաշինյանի հայտարարությամբ մեկնարկեց ՀԱՊԿ-ից դուրս գալու պաշտոնական գործընթացը։ Ընդ որում դա ոչ այնքան Հայաստանի հարցն է, այլ Ռուսաստանի տարածաշրջանից դուրս մղման։ Ինչ նստ Արմեն Բաղդասարյանի անհետևանք չի մնա։ Մոսկվան Երևանի վրա ազդելու 3 լծակ ունի՝ տնտեսական, ներքաղաքական գործընթացների միջամտություն եւ ադրբեջանական ագրեսիայի հրահրում Հայաստանի նկատմամբ։ Ներքաղաքական process-ները այնքան էլ էֆեկտիվ չեն, որովհետև այդ ուժերը ներկայացնող դեմքերը մեր հանրության մեջ պարզ ասած մեծ հեղինակություն չունեն։ Երկրորդը տնտեսական լծակները շատ էֆեկտիվ են, բայց կարճաժամկետ չի դրանց էֆեկտը, որովհետև Հայաստանը իներցիայով դեռ ինչ-որ ժամանակ կարող է դիմակայել դրան, եւ իսկ ամենաէֆեկտիվը եւ ամենակարճ ժամանակում էֆեկտը ող արտաքին ագրեսիայի հրահրումն է։ Բնականաբար Ռուսաստանը պիտի օգտագործի իր այն ռեսուրսը, որը հնարավորինս կար ժամանակում է էֆեկտ տալու, այսինքն հրահրել Ադրբեջանի ագրեսիա Հայաստանի նկատմամբ, որպեսզի այդ ճանապարհով կանխի Հայաստանի դուրս գալը ՀԱՊԿ-ից եւ ընդհանրապես Ռուսաստանի դուրս մղումը տարածաշրջանից։ Հայաստանի նկատմամբ Ադրբեջանի հնարավոր հարձակման մասին վերջին 10 օրում 2 անգամ հայտարարել է վարչապետ Փաշինյանը։ 3X-ի իրեջում այդ մասին զգուշացրել էր նաեւ Եվրամիությունում Հայաստանի դեսպանը։ Ըստ Տիգրան Բալայանի, Ադրբեջանի նախագահը եւ նրա դաշնակիցները հերթական ագրեսիան են նախապատրաստում ընդդեմ Հայաստանի։ Քաղաքական մեկնաբան Արմեն Բաղդասարյանը կարծում է, որ Արևմուտքը պետք է Թուրքիայից եւ Ադրբեջանից հստակ աշխիկներ ստանա, որ Հայաստանի վրա չեն հարցակվի։ Հակառակ դեպքում Հայաստանի դուրս գալը ՀԱՊԿ-ից արկածախնդրություն է։ Եթե երաշխիկներ չկան, որ Ադրբեջանը չի
հարձակվի, այսինքն չի տրվի գայթակղության, երբ ռուսները հրահր են հարձակվել, եթե այդ երաշխիքը չկա, մեծ հավանականությամբ մենք կունենանք կանխատեսելի երկով պատերազմ։ Այս ֆոնին Երևանն ու Բաքուն վերջին օրերին միմյանց մեղադրում են հրադադարի ռեժիմը խախտելու և միմյանց դիրքերի ուղղությամբ կրակելու համար։